ceiling to the basement. I don't feel a thing. Get the fuck up out my face, bitch. I don't feel a thing. Yeah, I'm faded. Yeah, I'm shaking. What more distorted records do we have? First things first, I done heard the worst things. Like if I'm in your top 10, mine's better be the first name. Out your mouth or even worth saying. Little niggas is my offsprings. They deserve a nigga first name, middle name, surname. My newest president, an asshole. I guess that's why. Բայց այժմ ժողովուրդ, մենք նկարեցինք ամերիկական մեքենա, նկարեցինք ճապոնական մեքենա, հիմա պետք է նկարենք գերմանական մեքենա։ Սա ընտրել ենք Audi S4 B7 2005 թիվ։ Այս թիվի Audi-ները ունեին 422 V8 առանց direct injection-ի, ունեին quattro ու կոնկրետ այս մեքենան ունի ավտոմատ կարոպկա 6 կորոս, բայց բավականին լավ արագ ավտոմատ կարոպկա է։ Այս մեքենայի հիմնական առավելությունը, որ ես այսօր առատված քշում եմ, իմ համար դեն է, որ ինքը V8 է ու ամենատակեի ստանում է, բայց ամերիկական V8-ների նման չի, այսինքն ինքը 4-ից հետո ավելի արագ է սկսում մեքենան գնալ, բայց միշտ զորություն ունի։ Երբ որ այվոն սպասում ենք, որ 4-ից սկսի գնալ, այսի միջով 4-ն էլ է գնում, ոնց որ պետք է, 4-ից հետո գնում է այնպես, ոնց որ իրոք պետք է։ Տուֆտացի։ Այս մեքենան FSI չի։ Ու ինչն է տարբերությունը, որ ինքը FSI չէ։ FSI մեքենաները սկսել են մի քիչ ավելի ուշ արտադրվել, սա մյուս մոդելը արդեն FSI է։ Ու ինքը այդ տեխնոլոգիան եկել է դիզելից, ինքը բենզինը սրսկում է միանգամից Porsche-ի մեջ։ Սովորական մեքենաների ժամանակ բենզինի օդի խառնուրդը գնում է Porsche-ի մեջ, ոնտեղ վառվում է։ Իսկ այս մեքենան խտացված օդը գնում է Porsche-ի մեջ, հետո ավելանում է այնքան բենզին, ինչքան իրան պետք է, ու պայթյունը տեղը տեղի ունենում։ Ավելի էկոնոմիշնի է FSI-ը, բայց այսի ավելի նաձյոժնի է ու ավելի հեշտ է ունել ու մի խոսքով ավելի էժան է ու ավելի ուսալի։ Բայց ավտոյի հզորությունը ոչի բան է, եթե հզորությունը չի հասնում ասֆալտին ագերով։ Իսկ quattro-ն հենց նրա համար է ստեղծված, որ այդ գործը անի։ Այսինքն ինքը այդքան էական չի, որ 4-2 մոտորա, ինչքան էականը, որ ինքը quattro է։ Ինչա quattro-ն, լսած կլնեք, ինքը լեգենդար համակարգա ռալիներ հաղթող quattro-ն համակարգա, որը 4 ագերը պտտացնում է մեքենայի։ Ու ոնց է ինքը կառուցված, իր դիմացը ու հետևը բաց մոստեր են, այսինքն սովորական մեքենաների պես, առանց բլակիրովկի, իսկ մեջտեղը ռազդատկեն տորսնա։ Բայց մի քիչ սխալ է ասել ռազդատկա, որովհետև ինքը որպես այդպեսին առանձին ռազդատկա չունի, կառոպից առանձին, ինքը տրանսաքսել է, ոնց օրինակ վերջի GTR-ի կառոպեն։ Բայց GTR-ի կառոպեն տրանսաքսել է դրածա մեքենայի հետևը, այսի տրանսաքսելը դրածա մեքենայի դիմացը։ Այսինքն մոտորնա կառոպեն, կառոպից երկու հատ պոլոսներ գնում են դիմացի ագերին, կարդանով մոմենտը գնում է հետևի ագեր ու ընդեղից բաս դիֆերենցիալի շնորհիվ բաժանվում է հետևի ագերի մեջ։ Իրականում quattro-ն, որ նոր սկսվել էր արտադրվել, ինքը 3 տորսն էր։ Տորսն էի բլակիրովկի մի ձևն է, ինքը LSD-ից տարբերվում նրանով, որ ինքը դիսկերով չի բլակիրովկա անում, LSD-ի մեջ clutch disc-ը դրած ամեն կողմից մի քանի հատ ու ցիագայ ժամանակ, երբ որ մոտորն է ավտոին տանում առաջ, այսինքն որ չես գլորվում դու գազի տակես, ագե բլակիրովկա են։ Տորսնը էլի երբ որ գազ տակես, ագե բլակիրովկա են, բայց չերբիաշնի ատամնանիվների շնորհիվ է դի, կնեք հայերեն չեմ հիշում ոնց է այդ։ Ինքը ավելի ուշ է աշվում, ինքը իրան պետք չի տենց սпасակել, փոխել, յուղը սովորական բլակիրովկի յուղ է լցվում։ Մի խոսքով շատ թույն համակարգ է, շատ թույն 4 անգամ 4 է։ Audi լեգենդար սնոսը կա, էդի դանից չեն կարա փախնենք, 4 անգամ 4 օդախ կա, այդ սնոսը կա, եթե շատ չեն աշխատում դրա վրա։ Ստե իրական շատ են աշխատել, բայց մեկը չեն կարա ասա պահեն։ Խիա է դնում, որովհետեւ երբ ակերը ռեզինա, այսինքն ունի 100% պատկերացեք, կպչունություն։ Երբ որ դու ակերը թեքում ես, ինքը այդ 100%-ը օգտագործում է ավտոյի ուղղություն թեքելու համար, բայց քանի որ այդ ակերը համել ավտոն առաջ են տանում 4 անգամ 4-ը, այդ 100% կպչունությունը բաժանվում է առաջ գնալու ու թեքվելու միջև, դրա համար թեքվելուն քիչ է մնում։ Ոնց որ 100%-ից ավել ոչ մեն չենք կարանենք։ Դրա համար ամեն անգամ, երբ որ գազը տալի պավրոդի ժամանակ, հետևի քաշող ավտոն, երբ որ հետևը կգցես զանոս կլներ, այս մեքենան սնոսը անում, այսինքն դեմը չի ուզում մտնի պավրոդ, մի քիչ սղալով է մտնում, բայց իրական վախնալ բան չկա ու էսի ավելի անվտանգ է, որտեղ զանոսը շատ լուրջ սկիլ է պետք պահելու համար, իսկ էսի ուղակի գազը մի քիչ թուլացնում ես ու հուսում ես ունենում, որ ամեն ինչ լավ կլինի։ Իսկ եթե ավտոն սնոս չարեց, այլ պավարոդին փախավ 4 ագով այդ ժամանակ, հուսով եմ մի քանի աստու եք հավատում, ովքեր լուրջ աղոթել է պետք։
Audi Quattro-ի պատմությունը սկսվում է դեռ 1973 թվականից, երբ Porsche-ն ու Audi-ն արդեն մտնում էին VAG գրուպի մեջ, դեռ ժամանակ իհարկե VAG չէր կոչվում, բայց արդեն Volkswagen-ին էին։ Ու միասին որոշեցին, որ պետք է արտադրեն կուպե, սպորտային ինչ-որ մեքենա։ 1975 թվականի հենց Audi Quattro կուպե S1-ը։ Դա եղավ հենց առաջի S ինդեքսով մեքենան, ինչպես էլ մեր մոտ S4-ն է, կարելի ասել նախապապն է մեքենայի։ Porsche-ն ու Audi-ն իրար հետ վերջին անգամ չէին աշխատում 1975-ից այս կողմ, նրանք նաև ստեղծեցին Audi RS2-ը, բայց միջև Audi RS2-ը պետք է նշենք, որ կար գրուպա B-ի համար ստեղծված Audi Quattro։ Audi Quattro-ն էր 2.2 լիտրանոց, 5 ցիլինդրանոց տուրբո շարժիչ, որ այն ժամանակ շատ մեծ մի ֆուրոր էր ու արդեն սկսած մասնակցել ռալի մրցումներին։ Ու բոլոր ռալինի Audi մոդելներում միշտ եղել են 5 ցիլինդրանոց մոտորները, 2.2 լիտրանոց։ Դրանից հետո Audi-ն հասկացավ, որ ինչ որ քչություն է անում այդ ամինչը ու Գերմանիան ուղարկեց իրանց մասնակցելու Trans AM Gonkek-ին, որտեղ մեծ մասամբ V8-ով մեծ մոտորներով ավտոներին ամերիկական։ Audi-ն իր այդ փոքր 2.2 լիտրանոց 5 ցիլինդրանոց տուրբո մոտորով ոչինչ չէր կարող, բայց Audi-ն էր մի հատ կանյուկ, այդ իր Quattro-ն էր։ Quattro-ն այնքան լավ իրան ցուցադրեց հենց այդ Gonkek-ի ժամանակ ու միշտ առաջի տեղերը գրավեց ու ամերիկան հաջորդ արդեն չէ տարի Լիովին չեղարկեց, որ պետքա արտասահմանից ինչ-որ ավտոներ մտնեն, որտեղ Audi-ն ուղղակի վախացրել էր դա բոլոր ամերիկական ավտոներին։ Նշեցի, որ կար Audi Sport Quattro-ն, այդ մեքենան իր այդ փոքր մոտորով, բայց 5 ցիլինդրներով, տուրբոյով 0-ից 100-ը զարգացնում էր 4.7 վայրկյանում։ Այդ այն ժամանակվա համար շատ մեծ ու շատ թույն թվեր էին։ Դրանից հետո արդեն հասկացան, որ էլի իրանց ինչ-որ հզորությունը քչություն անում ու արդեն եղավ Audi Sport Quattro S1-ը։ Հենց այն Lenk Rilon-երով սիրուն մեքենան ու Walter Rolli մեքենան այն ժամանակով մասնակցեց Pikes Peak-ին 550 ձիաուժով, ընդամենը 1000 կամ 1100 կիլոանոց մեքենայի վրա, այդ ինստումը հասկանում եք ինչքան է։ 0-ից 100 այդ մեքենան զարգացնում էր 2.5 վայրկյան։ Եթե ընդհանրապես ասում ենք V8, հասկանում ենք, որ old school, չգիտեմ, ինչ-որ բոլորս մոտ նոստալգիա է առաջանում, տո Audi-ի դեպքում այդ նոստալջիին առաջանում մենակ, երբ որ նշում ենք տուրբո մոտորները ու 5 ցիլինդրը, բայց այս մեր մեքենան Audi S4-ը այդ մի քիչ արդեն շեղվեց ու հիմա իր մեջ 4.2 լիտրանոց V8-ա։ Չգիտեմ այդ լավա թե վատա, ես ավելի կոնկրետ որ 5 ցիլինդր էր այստեղ տուրբո, բայց Audi-ին չգիտեմ ինչ որ մի բան մտածել է որ արել է։ Ու իդեպ հիմա կարանք խոսանք տարբերությունների մասին, RS4-ի ու S4-ի մասին, գնացինք։ Ստեղ մոտորը V8 է, 4.2 լիտրանոց, բայց այսի Audi N-ը 4.2 լիտրը չի, FSI չի, direct injection չունի։ Այն մոտորը, որ տեղադրվել է R8-ի վրա, տեղադրվում է S5 կուզով, բայց արդեն RS մոդելի վրա։ RS-ը արդեն ավելի Lenk Rilon-եր ունի, մոտորը ավելի հզոր է, այնտեղ արդեն 420+ ձիաուժը, այստեղ ընդամենը 344, բայց մեխանիկայի դեպքում կարա ավելի շատ է լինի։ 0-ից 100 այս մոտորը, այս ծանր մեքենային, որովհետև ունիվերսալ է, սա դրա մասին է խոսանք անպայման, բրդում է 5.9 վայրկյանում։ Սրա սեդանը գնում է 5.5 վայրկյանում, իսկ թվում է, եթե այնտեղ մեխանիկա լինի, ինքը կարա գնա նաև 5 վայրկյանում ու STI-ն հավասար կլինի արդյունքում։ Բայց ամեն դեպքում, եթե այստեղ դնեն այն թեթև ու 2.2 լիտրանցը, ավելի լավ կլիներ։ Ամեն դեպքում, այստեղ մենք ունենք 420+ նյուտոն մետր պտտող մոմենտ, 344 մսմսեցի ձիաուժներ ու ավտոմատ փոխանցման տուր։ Ցանկացած Audi անվան կողքը կապշունի A4 սավեցա, դնում եք ավանդ բառը ու ավտոյի դիզայնը ավելի սեքսի է դառնում։ Ուրեմն, որ առնում եք սովորական Audi, ընդամենը 4 հատ կլորն է ձեզ տալի VAG գրուպը, բայց որ առնում եք S կամ RS, կապչունի 4-6, այստեղ էլի եք 4 հատ զիբիլ ունեն, կլոր ունենում։ Ու հիմա կարանք լսենք ինչ ֆունկցիա ունեն, էլի սրանք։ Ավտոյի հայլիները ոնց դնում եք ալյումինեն ու ոնց չի որ ստեղ ինչ-որ պլյոնկա է կամ այտենց փչած է, Audi-ի բոլոր S մոդելները սկսված S2-ից ու RS2-ից եղել են միշտ ալյումինից։ Եթե ինչ-որ տեղ սխալում, կարա կոմենտներում գրեք ու անպայման լայք եք այս վիդեոն։ Ուրեմն մեքենայի ինտերիերից եթե խոսանք, այս ամենահետաքրքիր տեղերից է ավտոյի։ Ուրեմն եթե սովորական Audi-ի կառնում, ստեղ լինում է ուղղակի պլաստմաս կամ կարա փետի ինչ-որ մի մասը լինի, բայց այդտեղ կարբոն է ու պիչում իսկական կարբոն է, կարբոնը սկսում է դռներից, գնում է միջև հետևի դռներ, ստեղ ու նաև այս պանելների վրա։ Ինչ եկել է տենցը։ Չի։
audio համակարգ էստեղ այն փուճու ճապոնացիկ փոխը ինչ որ Pioneer-ը դրել, որը մեզ ընդհանրապես պեչի ու հետաքրքիր չի, բայց audio-ն ունի օրիգինալ NMI system, որը շատ լավ audio համակարգով հիմա դրած է բագաժնիկում։ Այստեղ ունենք ռուլի վրա լիպի ստոկներ, որոնք իսկականից աշխատում են, այսինքն այն Evo-ի վիդեոյի մեջ որ նշեցինք, ինքը ուղղակի ինչ որ բուտաֆորիա չի, ինքը իսկականից աշխատող բան է, ռուլը մուլտի ռուլ է, բայց էսի ռեկա է, դա շատ կարևոր է, սորական audio-ի վրա ավելի շատ ֆունկցիոնալ է։ Նստատեղը իսկական ռեկարոներ են ու շատ հարմար են, դաժե ինպես ջան ունեցող մարդու համար, սենց վատ ֆիգուրով մարդու համար շատ հարմար է։ I remember I was poor, and I was younger living homeless. Now I rock the Ricky Owens, eyes looking like it rolling. Got new bags under my eyelids, new bags up in my closet. New bags like I went shopping, new bags on new bags. Mine's been a scene too now, meeting up on my downtime. Hit the waves with a new sound, house tunes with a screw down. Let's go. Միջով մենք գնում ենք ընդեղ, որտեղ արա քշելը լեգալ է, մի քիչ պատմեմ ավտոն, թե ինչքան հարմար է։ Ինքը իրականում միակ բանը, որ չես սպասում իրանից, ինքը ավելի չորա, քան ասես սպասում ես իրանից, բայց էս ավ Սերժը։ Նստանները շատ հարմար են, ռեկարոններ են ու գործանային։ Շատ հարմար, շատ գրկող, ռուլը նույնպես հարմար է, էրգոնոմիկա ու լիպիստոկները էլի հարմար, ճիշտ եղել են դրած։ Միակ տարօրինակ բանը այն է, որ լիպիստոկների մասին, որ սպորտ մոդի վրա ինքը թուլ կամ իրականում կամ ես լավ չեմ հասկացել, այսինքն սպորտ մոդի վրա ինքը միշտ է լիպիստոկներով, կամ սպորտ մոդի վրա թուլ չի տալ լիպիստոկներ օգտագործել։ Այս ավտոյի թույն առավելություններից մեկը իր մոտորի ձենն է, քանի որ իր վրա V8 է ու ատմոսֆերնի V8 է, ինքը շատ թույն կոպիտ ու հաճելի ձեն է հանում, բայց այդ ձենը 3000-4000 աբարոտների տակ շատ ավելի խրպոտ է դառնում, ու այդ նրա աշխինն է, որ ինքը ռասպրետվալի ֆազաները կարող է փոխի, կոնկրետ անուն չունի այդ տեխնոլոգիայի համար, հենց Audi-ն, այսինքն այդ նույնն է, ինչ որ Toyota-ի VVT-ը կամ BMW-ի Vanos-ը, իրանք ունեն անուններ, իսկ նույն համակարգը կա նաև Audi-ի մեջ, ու դա իրոք զգացվում է։ Ես այդ չի զգացել V8-ների վրա, օրինակ փոքր մոտորների վրա չի զգալի, օրինակ VTEC-ը կամ Honda-ի, երբ որ մեքենան չի գնում ու կոնկրետ սկսում ավել լավ գնալ 4000-5000 աբարոց հետո, բայց ես մեքենան կան որ ներքևից գնում է V8-ի աշվին, դրանից հետո սկսում է շատ ավել լավ գնալ, որ հաճելի տպավորություն է տալի։ Տուրբո պրիխվատի պես բան է սկսում 3-4000 աբարոտից հետո, ու դա V8-ի վրա չի զգաց, է ու թույն բան է։ Ես Pavarotti-ից ելնում ավտոմ, ոնց որ պետք է։ Դժվար մտնում է, բայց ոնց որ պետք է տենց ելնում է։ Ուղակի մեքենան է մեզ հանգարում, իրանք տես դրամադրված չեն այդպես։ Ու մեխանիկական մոդի վրա սլակը մնում է, այսինքն տախոմետրը կարողքեն չի փոխում սկորոսները, երբ որ գազը թողում ես։ Այդի շատ հարմար է, որովհետև կարող ես միշտ բարձր աբարոտների վրա միշտ ֆազաները փոխած քշես մեքենայի, ու ամ ձեն ավել թույն կլինի, ամ շատ ավել լավ կլինի։ Իմի շայլը սպորտ մոդը չեմ գցե։ Այս շուտով կգցա։ Փորձենք 0-ից 100-ը։ Սկսում ենք սպորտ։ Ամշկան անջատվեց այդ մեծ շետակում, անջատում ենք ESP-ին։ Սպասում ենք հարմար առիթի։ Ուղղակի 2 ոտով գազ չենք տալու, մի ոտից ենք փոխվելու ու այսպես էլ փոխվենք։ Փոխվենք։ Ճանապարհը շատ լավ է պահում մեքենան, ու մի անգամից գնում է հենց վախտը գալիս է, ախ